լարված, ասում ինչ ա եղել, ասում է, գիտես, դու փաստորեն ճիշտ էիր, ասում է, ես գնացի ստուգեցի սեղանից տակ, այդ ժուչոկը կպցրած էր։ Սկսեցի հավատալ, որ իմ երազները նշանակություն ունեն ու իրականությանը համապատասխանում են։ Մի հատ շատ ծիծաղելի դեպք եղավ, երազ տեսա, նախազգուշական երազ էր ինքը։ Մի մարդ կար, նու, պաշտոնյա մարդ էր, պաշտոնյա ասելով, այսինքն հայտնի մարդ էր, լավ, սենց ասեմ։ Առիթը բաց չթողեցի, ուղղակի կիսվեցի իմ երազով, ասեցի, գիտես, այս մի քանի օր առաջ երազումս քեզ տեսել էի, քո օֆիսում, քո սեղանի տակ ժուչոկ կա։ Այդ մարդը ասաց, գիտես, ես վաղը ինտերվյու ունեմ, ես էլ մի հատ կգնամ, կստուգեմ իմ սեղանի տակ, էլի։ Ասացի, օքեյ, ու սենց իրականում սենց կիսակատակ, կիսալուրջ, դե չհավատալով։ Սկզբից չհավատաց, բնականաբար, ինքն էլ հումորի տվեց։ Ավելի շատ դե ընդունեցի նախազգուշական երազ, ասացի, նավսյակի ասեմ այդ մարդուն։ Հաջորդ օրը այդ մարդից զանգ եմ ստանում։ Ինչ ասի, որ լավ լինի, ասում է, Մարիա, ինչ կա, ոնց ես, ասում, սենց զարմացած ձայնով է, էլի, խոսում, բան, ու սենց լարված, ասում, ինչ ա եղել, ասում է, գիտես, դու փաստորեն ճիշտ էիր, ասում է, ես գնացի ստուգեցի սեղանից տակ, այդ ժուչոկը կպցրած էր։ Ասում է, փաստորեն այդ կարող է շուտ էլ ա եղել, ես չեմ նկատել, բայց որ դու չասեիր, ասում է, ես մտքով չէր անցնի, որ ստուգես։ Երբեք մտքով չէր անցնի, ես նույնիսկ շոկովեցի այդ ժամանակ, որ Իսկ ավելին տեսնելու համար բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին։